ձեզ շարավիղ ակումբի տաղավարում, այսօր հյուրընկալել ենք Հայաստանում ԱՄՆ դեսպան պարոն Ջոն Հեֆերնին։ Շնորհակալություն պարոն դեսպան մեր հրավերը ընդունելու համար, եւ այսպես քիչ ժամանակ չէ, որ Հայաստանում ենք, ինչպիսի երկիր է Հայաստանը ձեզ համար։ Well, Irina, thank you. I'm very excited to be back. Շնորհակալություն հրավերի համար։ Ինձ համար մեծ պատիվ է գտնվել Սյունիքում եւ հատկապես կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամում։ Դուք իրավացի եք, ես այստեղ արդեն 3 տարի եմ աշխատում։ Նաեւ ասեմ, դեռ ժամանակ ունեմ, շատ բաներ ունեմ անելու Հայաստանում։ Ես մի քանի նկատառումներ ունեմ թե Հայաստանի, թե այստեղի մարդկանց մասին։ Հայաստանը շատ գեղեցիկ է, հետաքրքիր, պատմական, ինձ համար բացահայտում էր։ Առավոտյան այցելեցի Խնձորեսկ պատմության ուսուցչի հետ եւ իրենից այնքան հետաքրքիր բաներ սովորեցի, թե Խնձորեսկի, թե այս տարածաշրջանի մասին, ուղղակի զարմացած եմ։ Հայաստանն այնքան հետաքրքիր առաջարկներ ունի, որ պետք է ընթացք տալ եւ ներկայացնել դրսում։ Ես կարծում եմ, թե Հայաստանը, թե միջազգային գործընկերները պետք է անեն ամեն ինչ, որ Հայաստան բերեն բազմաթիվ հյուրեր, զբոսաշրջիկներ, որոնք կտեսնեն այն, ինչ ես եմ տեսել եւ ինչով հիանում եմ։ Հիմա խոսեմ հայ ժողովրդի մասին։ 32 տարվա աշխատանքային պատմության մեջ ամենաջեր մարդիկ են, որոնց ես հանդիպել եմ։ Տաղանդավոր, շատ խելացի, նախաձեռնող, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Մյուս կողմից մի երևույթ կա, որի մասին կարաչարկեի մտածել եւ աշխատել այդ ուղությամբ։ Մարդիկ չեն հավատում, որ կարող են ինչ-որ բան փոխել, չեն հավատում, որ փոփոխությունը իրականում հնարավոր է։ Մեր աշխատանքները, որոնք տանում ենք տարբեր խմբերի հետ, հենց այս գաղափարին են միտված, որ կարող են դրական փոփոխությունների բերել։ Դա ոչ միայն առաջնորդների նպատակն է, նաև մարդիկ պիտի այդ պատասխանատվություններն իրենց վրա վերցնեն։ Վան դեսպան, հետաքրքիր է, իսկ դուք այդ փոփոխությունը 3 տարվա ձեր գործունեության ընթացքում նկատում եք, արդյոք Հայաստանում ժողովրդավարության հաստատման գործընթացը ինչպես է ընթանում, նույն դատական համակարգի անկախության հետ կապված, նույն մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված? Yes, I have. I have seen some improvements. Այո, ես տեսել եմ դրական զարգացումները այս ուղությամբ։ Ես նաև խորհրդարանական եւ նախագահական ընտրությունների ժամանակ եմ այստեղ եղել։ Ինքս եմ այցելել ընտրատարածքներ, հետևել եմ գործընթացին եւ մեր ընդհանուր եզրակացությունն այն էր, որ գործընթացը բավականին ազատ է։ Մի քանի դրական ոլորտներ կան, որ կասեի, դրանք են, թե որտեղ էին տեղակայված ընտրատեղամասերը, կարծեք թե օպոզիցիոն ուժերի զլմներից օգտվելու հնարավորություններն ընդլայնված էին։ Նախագահական ընտրություններից հետո բազմաթիվ ցույցեր եղան Հայաստանի տարբեր մարզերում։ Ես կարծում եմ, որ բոլորը շատ դրական պետք է դիտարկեն այն փաստը, որ օպոզիցիոն ուժերը խաղաղ ուղղությամբ տարան բոլոր ցույցերը։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ համեմատական տեսանկյունից նաև ոստիկանությունը ավելի դրական կերպով վերաբերվեց եւ շատ ավելի պրոֆեսիոնալ դրսեւորեց, նպաստեց, որ ցույցերը խաղաղ կերպով ընթանան։ Տնտեսական դաշտում եւ առավել եւս քաղաքական դաշտում քայլեր պետք է արվեն հավասար պայմաններ եւ հնարավորություններ ստեղծելու համար։ Վերջին ընտրությունների ժամանակ կառավարության կուսակցությունն իհարկե ավելի շատ հնարավորություններ ուներ, թե դա լիներ վարչական ռեսուրսների ոչ ճիշտ գործածումը, թե այլ ռեսուրսների հնարավորությունների օգտագործումը, այստեղ առաջընթաց պետք է լինի։ ԵԱՀԿ-ն իհարկե առաջարկներ արեց, թե ինչպես այդ խնդիրները լուծել, եւ կառավարությունը, կարծում եմ, կաշխատի այդ ուղղությամբ։ Վերջին օրերին Հայաստանում շատ է խոսում լրագրողների նկատմամբ բռնության դեպքերի մասին, եւ բացի այդ, վերջերս դատարանի որոշմամբ երկու լրատվամիջոց պետք է բացահայտեն ինֆորմացիա աղբյուրը, սա առաջին նախադեպն է Հայաստանում, եւ ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս խնդրի վերաբերյալ, արդյոք սա չի ենթադրում հետագայում խոսքի ազատության սահմանափակում? There certainly continue to be reports of Ես վստահ եմ, որ դեռ խնդիրներ կշարունակեն լինել, բայց ես կասեմ, որ իմ 3 տարվա աշխատանքի ընթացքում ինձ զարմացրեց հակառակ ուղղությունը։ Ես հանդիպել եւ զրուցել եմ շատ տարբեր մարդկանց հետ եւ իմ բոլոր զրույցների ընթացքում երբևիցե չեմ զգացել, որ որևէ մեկը վախենում է իր կարծիքը արտահայտել, եւ եթե որևէ բան ասի, իր հետևից կգան, բանդ կտանեն։ Իհարկե ես չեմ կարող չշեշտել, որ բոլոր հիմնական հերոստանգերությունները կուսակցական կամ կոնկրետ ուժերին են պատկանում, եւ ազատ խոսքի նպաստելու համար շատ ավելի լավ կլիներ, որ շատ լիցենզիաներ տրվեին տարբեր հերոստանգերությունների։ Մյուս տեսանկյունից, երբ հետևում եմ համացանցային ԶԼՄ-ներին կամ այլ աղբյուրներին, տեսնում եմ, որ շատ քննադատություն կա, դա լինի թե պետական ծրագրերին, թե նախագահին ուղված, եւ կարծում եմ, որ հետաքննական լրագրությունը ավելի է զարգանում։ 3 տարվա իմ դիտարկումից եզրակացություն կարելի անել, որ պատկերը իրականում շատ խառն է, կա եւ դրականը, եւ բացասականը։ Իրականում կան եւ շատ լուրջ առաջխաղացումներ, եւ կան շատ խնդիրներ, որոնք դեռ պետք է լուծվեն։
Պարոն Դեսպան, Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման գործընթացում Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը մշտապես եղել է հարցը խաղաղ ճանապարհով կարգավորելը։ Դուք ապրում եք Հայաստանում և տեսնում եք, որ հարևան Ադրբեջանը ինչքան հաճախ է խախտում հրադադարի ռեժիմը և մենք սահմանին զոհեր ենք ունենում։ Այս ֆոնին հնարավոր է արդյոք հարցի խաղաղ ճանապարհով կարգավորումը, թե ոչ։ The only possible resolution of this conflict is a peaceful solution. Միակ լուծումը հակամարտության դա միայն խաղաղ ճանապարհն է։ Ռազմական ճանապարհով հարցի լուծում չկա։ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Ռուսաստանը այս մտքից հետ չեն կանգնելու և միայն գնալու են դեպի հարցի խաղաղ ճանապարհով լուծումը։ Մենք բոլորս աշխատելու ենք ճկուն մտածելակերպի նոր լուծումների ուղղությամբ, որոնք հնարավորություն կտան խնդիրը լուծել միայն խաղաղ ճանապարհով։ Դուք խոսեցիք սահմանի վրա տեղի ունեցող խախտումներից։ Անշուշտ հուլիսի վերջին և օգոստոսի սկզբին լուրջ խնդիր կար, շատ ծանր վիճակ էր և Վիեննայում, որտեղ որ գտնվում է ԵԱՀԿ գրասենյակը, համանախագահները անպայման շեշտելու են, որպեսզի հետազոտություններ արվեն, որ փորձեն հասկանալ պատճառը, ինչը դրդեց խնդրի առաջացմանը։ Ես վերջին հարցունում, պաստորեն, դուք Սյունիքում եք և ԱՄՆ դեսպանատունը բազմաթիվ նախաձեռնություններ է իրականացնում նաև Սյունիքում, այսօր հանդիպեցիք երիտասարդության հետ, ինչպիսի պոտենցիալ եք տեսնում այստեղ քաղաքացիական հասարակության ձևավորման առումով։ Սյունիքի մարզում հանդիպում ունեցանք կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամում, որը մեզ համար լավ գործընկեր է։ Եվ մենք աշխատում ենք այս համայնքում ներդրումներ անելու համար։ Ձեր հարցի հետ կապված կարծում եմ, որ կառավարությունը կարող է որոշ քայլեր անել իրավիճակը բարելավելու համար։ Կառավարությունը կարող է ավելի շատ ազատություններ տալ քաղաքացիական խմբերին կամ ՀԿ-ներին։ Օրինակ, կարող է փոխել օրենքը, որ հնարավորություն տա ՀԿ-ներին ծառայությունների դիմաց փոքր գումարներ ստանալ։ Դա բոլորի շահերից է բխում։ Նպաստել անկախ քաղաքացիական կառույցների ձևավորմանը, որոնք կարող են ինքնակարգավորվող լինել։ Այնինչ դուք եք անում, կարևոր է։ Ուզում եմ նաև ձեր դերը կարևորել այս տարածաշրջանում։ Շնորհակալություն, պարոն Դեսպան, իմ հարցերին պատասխանելու համար։ Խնդրեմ, շնորհակալություն ձեր հետաքրքիր հարցերի համար։ Ես շատ ուրախ եմ, որ կրկին Սյունիքի մարզում եմ։ Կարծում եմ, որ սա իմ 4-րդ այցն է Սյունիք։ Հարգելի հեռուստադիտողներ, իսկ մենք դեռ կհանդիպենք։ Ցտեսություն։